Ուզում եք իմանալ լավելին, միացեք կիսաված հուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում, սեղմելով այ այստեղ։Թվացյալ երջանկությունի իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV Մեկ Talk Show-ին։ Հունվարի 26-ին կիսաբաց լուսամուտներ հաղորդման մասնակիցը Տիգրան Սարգսյանն էր, ու մի շարք մեղադրանքներն ուղված էին մորը ու նախկին կնոջը։ Անբարո ապրող կնոջ երեխաները սեռական օրգանը դրել է իր բերանը եւ իր ներքին օրգանը նրա բերանը եւ աղջիկա հետ երկու քուրերով իմ աղջկա հետ են մեր կացը եւ իր վրա պարկե։ Մորը Գայանե Գրիգորյանին շարունակում է մեղադրել իրեն տանից դուրս հանելու, կնոջը եւ երեխաներին իրենից թաքցնելու եւ տանը ամեն օր վեճեր սարքելու մեջ։ Մայրս ամեն տեսակի ստոր արարքներ պատրաստում էր անելին նկատմամբ։ Հաղորդման հերարցակումից անց տանը տիրող մտնոլորտը շարունակում է պայթյունավտանգ մնալ։ Այս վեճերի մշտական դիտողները Տիգրանի ու Ալիսայի 3 անչափահաս երեխաներն են, որոնց համար մեծերի հայոյախառն բառապաշարը դարձել է ոչ միայն սովորական, այլև կիրառելի։ Ամենավեճի հայոյանքները են գաղտնի աղջիկը, այնպես փոթային խոսքերածում գնա գալի։ Հարս ու սկեսուր այսօր բռնել են Տիգրանի նույն ճանապարհը գալով երկրի TV Մեկ Talk Show-ի տաղավար, ցույց տալու համար Տիգրանի իրական դեմքը եւ բացահայտելու Սարիթաղի 5-րդ շարքի 9-րդ տան նիստուկացի իրական պատճառները։ Մինչև վերջ հակառակ կողմից նրա դասյարակած տղան այսօր իրեն հենց կանգնեցնում է որդիասպան լինելու խնդրի առաջ։ Այսպես է ասում մեր այսօրվա առաջին հյուրը, Տիգրանի մայրը Գայանե Գրիգորյանը, դիմավորենք։ Բարի երեկո։ Ինչու եք պատրաստվում ծայրահեղ քայլերի գնալ, Տիգրան։ Տիգրանն բոլորից խանգարում, վիճում ան մեղտեղը, վիրավորում, հայհոյում, անգամ իմ անչափահաս երեխաներին։ Հենց հիմա էլ իմ թորնիկս աշոտս վախենում է տուն գնալ, չի գնում, մինչև ես աշխատանքից տուն եմ գնում։ Երբվանից է Տիգրանն այդպեսին, թե միշտ է եղել։ Իրանը իմ ընտանյական էլ մի բան չի եղել, անընդհատ լարված վիճակ ծեր։ Այսինքն ամուսնու հետ։ Ամուսնուս հետ, հիմա որ այդպես խոսում է, ինքը մի բարի պտուղ չի, ես շատ տանջված եմ եղել։ Ահա որ ծեծեր եմ կերը, իմ երեխաներն էլ են նկատել դա։ Ինչի համար էր ծեծում ձեզ։ Ինքն էլ փիս բնավորությունի ոնց որ կիսուր, ամեն ինչի վրա խոսացող, ամեն ինչի վրա, նո իմ անձնականը, որ ահա որ վիճակի է եղել, հայրը արմատուրայով նախքան ամուսնանալը հարվածել էր այս գլխին, ես էլ աշխատանքի է եղել, պատահական եկա ու այդ արուն լվա տեսա, ահա որ սկանդալ եղավ մեր տանը։ Նույն այդ հետո կամաց-կամաց խորացավ դա։ Անգամ նու ոնց նկարագրեմ, անտանելի վիճակ է եղել մեր ընտանիքում։ Դուք երբևէ փորձել եք Տիգրանին որոշակի հաստատությունում, որոշակի մարդկանց, մասնագետների օգնության դիմել։ Այո, ես տարել եմ, ինքը բուժվել է, այդ հարվածից հետո ինքը անտանելի վիճակի եղավ, դիմել եմ հիվանդանոցները, հետո հոգեբուժարան պարկացրին, որ հետազոտեն ինչա, ագրեսիվ վիճակ, ուժեղ լարված վիճակ։ Դա է էպիկրիզում գրված որպես դիագնոզ, այո, ագրեսիվ վիճակ։ Դե ես չգիտեմ էպիկրիզը ինչա գրած։ Չեք վերցրել էպիկրիզը։ Չէ։ Դա եղել է մինչև ամուսնանալը, ճիշտ է։ Ամուսնանալը, մինչև ամուսնանալը։ Բա ոնց եղավ, որ դու կարողացաք նման հոգեկան անկայուն տղամարդու համար աղջիկ գտնել։ Անկայուն չէր, հետո բուժվեց, ահագին լավ վիճակ էր, ես ամուսնուցս բաժանվեցի, ամուսնալուց վեցի, առանձին իմ ուժերով իմ երկու երեխաներին եմ խնամ է։ Այդպես հանգիստ լավ պահել եմ։ Հանգիստ լավ եք ասում, եկեք տեղափոխվենք Սարիթաղ, հա, ձեր տուն։ Դժվար է սա անվանել հանգիստ ու լավ, նայեք ինչի մասն է խոսքը։
Երեխաներից մեծերի Ինչի առիթով էր այս վեճը։ Հիմա ասեմ, ինքը այս քանի տարի բավականին ահավոր լարված է իմ ընտանիքի վիճակը, ամբողջը վեճ, կռիվ, ղարմաղալ, երեխեք իրավունք չունեն շարժվեն, իրավունք չունեն մի բան անեն, ինքը տրամադրությունը լավ լինի, կգա ուրախ ուրախ տրամադրություն չունենա, մի շնչեք, մի արտաշնչեք, անգամ փոքրիկ թորնիկս իրավունք չունի, լացի իրավունք չունի, ասենք խաղա, ահավոր հայհոյում, ներեցեք, իսկ կարող եք հիշել կոնկրետ ինչից ձեր ընտանիքի անդորը քանդվեց, այն միջադեպը, որը միգուցե աննշանափոքր է, բայց ինչն էր։ Հիմնականում իմ Տիգրան ինքը ամուսնացավ, Ալիսային ինքը գտավ, ես Ալիսայի հորքուրին էի ճանաչում, ամուսնացանք, երեխեքը բերեցինք տուն, շատ հավանում էր, հետո ինքը իրանով պարծենում էր ինքնա, որ կա, ու այդ ընթացքում… Ես այսպես հասկացա, այս ամեն ինչի հիմքում ընկած է Տիգրանի հոգեբանա, հոգեբուժական խնդիրը։ Ինքը ահավոր լարված, ահավոր տանջումա մեզ, իրոք տանջումա մեզ։ Եկեք հասկանանք իրականում ով ում է տանջում այս պատմության մեջ, մինչև վերջ կոչվող ճանապարհը, առաջինը փորձեց հաղթահարել Տիգրանը, ով այսօր կրկին այստեղ է, եկեք տեսնենք թե ինչի համար, դիմավորեք։ Բարի երեկո։ Ողջունում եմ բոլորին և հայ ազգին։ Շատ ցավալի է հայ ազգին, որ նմանատիպ օջախներ կան մեր հայոց ազգում։ Շատ լավ։ Տիգրան, ահա և դեմ արդեմ դուք նստած եք ձեր մայրիկի հետ, չնայած չեմ հասկանում ինչի տանը դուք չէիք կարողանում ես հարցերին լուծում տալ, որ արդեն երկրորդ անգամ մենք ստիպված ենք անդրադառնալու ձեր թեմային։ Այստեղ է ձեր մայրը, ում դուք աշխարի բոլոր մեղքերի մեջ մեղադրեցիք նախորդ եթերում, ինչպես նաև կնոջը։ Ինչ ունեք ասելու ձեր մայրիկին։ Ես իմ մայրիկին ոչինչ չունեմ ասելու, իմ մայրը սրբություն է և միշտ է սրբություն կմնա։ Իսկ նախկին կինը, որ նոր էր իմ հետ ամուսնած է, նա իր ցեղակիցների մեր ցեղի հետ էր, խառնակիչ, անգամ պատերազմ, այն աստիճան, որ հարազատը հարազատի հետ այնպես ինքը սուտ բաներ կանի, որ իրար կսպանեն։ Դուք ինչ հարաբերությունների մեջ եք նախկին հասի հետ։ Նա հիմա հարազատ մորս իմ դեմ լարեց, ընդեմ երեխեքից։ Դա անցածա, ինքը ներկանասի, ինչ անում իմ ընտանիքում, ինչ անում, ոչ մի բան օգուտ չի տալիս, ամբողջ օր իմ տունը պատերազմ։ Դուք ինչ հարաբերություններ ունեք ում հետ նախկին հարսի։ Նախկին հարսը նորմալ է, աղջիկա, նորմալ։ Տիկին, ընտանիք ասելով ինչի նկատի ունեք, ձեր որդին է, ձեր ընտանիքի անդամ, չի չեմ ասկանում։ Իմ երեխան է, այո, ես եմ պահել։ Դուք անընդհատ ունեց սկրավորական սերով եք էտ ամեն ինչ ասում, ինչ աշխանքում է, ընտանիքը սխարնում է, բայց խոսքը ձեր որդու մասին է։ Իմ որդին է, լավ տղայա, բան չունեմ որովհետև հաղորդման առաջին ժամանակել և երկրորդի ժամանակել, անդդ մեկ ուսացնում եք ձեր սեփական որդուն։ Տիգրան ջան, խոսքը սուր խնդրում եմ չընդունել, բայց մենք մամայի խոսքից հասկացանք, որ եղել է հարված, ճիշտ է ձեր գլխին։ Ես ոչ մի հոգեկան խնդիր չունեմ, ես ոչ մի հոգեկան հիվանդ չեմ։ Կներեք, հոգեկան հիվանդը կգնա հայացք կը… Առաջինը դու կոտունը խաղաղություն ստեղծի, նոր… Դիտակից մահը անմահություն է, ես գնացել եմ անկուն գիշեր ցերեք ավտոմատը դրը սանում։ Որ թվականին է դա եղել, Տիգրան, նոր է եղել։ Պատերազմի ժամանակահատվածում, ու վային կամանդով եմ գնացել, սա այն բժշկական փոքր ժամանակվա պալիկլինիկայի թղթերն է, խնդրեմ փոխանցեմ ձեզ, մի հատ հոգեկան Իվան ու մի բաներ կցանկանա, մամիկոն ես ավելացներ, ես իմ ոճով իմ երեխաներին դաստիարակչական աշխատանքներ, պատանի եգրապահ էի տվել վարչությունում, որ սովոր էին, բայց երեխայքի պաշտպանության կենտրոնը կինս, որ նախկին կինս տեղափոխել էր, կոբրայի թույնով սրսկեց երեխաներին, և երեխաներ չեն գնում հիմա էլ դասի, բայց նախկինում որդիս աշոտիկս, ինձ ասում էր պապա, երբ եմ ռազմական զինվորական համազգեստ հագնելու։ Եկեք տեղափոխվենք ևս մեկ անգամ Սարիտաղ, այնտեղ ձեր այդ նկարագրած դաժան ամուսնուն մենք հերթական անգամ լսեցինք։
Ես տունը Սոդոր Գոմորա, Շեյթան բազարա։ Բոլի չուտես, ինչ էր լսի կլսես, ինչ էր տենը կտենաս։ Սա որ շունուկատ են, թե մարդու կնիկ, թե եղ, քուրու աղբեր յար։ Մի փոքր բանց, մի այդ մի բանց են, ծուրելապսը գնաց, դարա մի կատին մեղերը։ Ես որ չնեմ, ես չգնեմ, ձերկեն ինչ կնի։ Դարելեմ ձեր միլիցիա, իշխան միլիցիա։ Սարգսյանների բազմանդամ ընտանիքում յուրաքանչյուր անդամ սայլը իր կողմն է քաշում, և նրանք այսպես պատրաստվում են գնալ մինչև վերջ։ Իրականում որտեղ է վերջը և ինչպես կարելի է դնել այս պատմության վերջակետը, փոքրիկ դադարից հետո մենք քննարկենք մեր ծաղավարում։ Ուզում եք իմանալ ավելին, միացեք կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում սեղմելով հենց այստեղ։ Մարտի 26, ԱՄՆ, Հոլիվուդի Թագլյան հանդիսությունների սրահ։ Family Rescue Fund-ը ներկայացնում է թվով երկրորդ Black and White բարեգործական երեկոն։ Դուք կարող եք փոխել մեկ մարդու ճակատագիր ձեր մասնակցությունը բերելով այս միջոցառմանը, կատարելով նվիրատվություն և անձամբ ներկայգտնվելով բարեգործական ձեռնարկին։ Տեղերն ամրագրելու համար զանգահարեք 818-590-4050, 818-399-6060 կամ այցելեք www.frf.am։ Կհանդիպենք մարտի 26-ին Հոլիվուդի Թագլյան հանդիսությունների սրահում, երեկոյան ժամը 6-ին։ Family Rescue Fund. Միասին մենք կարող ենք ավելի։ Մինչև վերջ կիսաբաց լուսամուտներից ներս։ Իսկ եսուր մայրիկին, բարի ամենաուղիղի իմաստով, նա այսօր մենակ չուզեց թողնել մեր տաղավարում։ Տիգրանի նախկին կինը, Ալիսա Սարգսյանը ևս այստեղ է, դիմավորեք։ Բարի երեկո, Ալիսա։ Որն է խնդիրը այս տղամարդու հետ։ Ինքը անթատ կռիվ անում, անթատ ծեծում է երեխաներին։ Ինձ ես բառնամաս մահելի տանից գնա, իմ տուն իմ ենա, երեխեքին թող գնա։ Ես ոնց կարամ իմ իր երեխեքին թողա, մոտ գնա։ Երեխի սուտ հորինվածք։ Լավ, ինչ եք անում ապա։ Ես բազարում հեծանիվի պայստամասեր եմ վաճառելուց լինում, և գալիս եմ իմ տուն, և տեսնեմ երեխաները տունը չեն։ Նրանք երկուսով սպայկա եղած, իրանք են, նա ցարի բոկ, նա էլ իշխանուհին, ոնց ուզեն երեխաները իրանց անձնական սեփականությունը։ Ձեր շահերն ով է պաշտպանում։ Նա պիտի, թե ես որ բաժանվել եմ, ես իմ երեխաներից եմ բաժանվել, բայց ես ընտանիք էի ցանկանում կազմեի, ես վերնիսաժ առևտուրի եմ անում։ Ինչը չհաջողեց այդ ընտանիքում, կարող եմ իմանալ։ Որ վրազեցի ամուսնանալուց, ինչ էր պատճառը։ Իմանայի, թե ում հետ էի ընտանիքս կապում, որ այսօր ո՞րն էր Ալիսայի սխալը այդ ընտանիքի կործանման հարցում։ Առաջնային, որ նա մեծի հաշվի չի առնում, յուրահատուկ վերաբերում կնի իր անձնական ծնողների հանդեպ, բայց իմ վատ առողջ ծնողին պարաստեց այդ։ Ալիսա ջան, լավ եք զգում։ Իմ հորս նա ծեծում է, արձակում է, վիրավորում է, հայոյում է հորս, մի կտոր հաշ չի տալի, որ իմ հիվանդ հերը ուտի։ Ինչու համար։ Հիմա ուզում ես ասես, որ այդ ընդհանրապես կապ ունի անչափահասների ներկայությամբ ձեր վեճերի և ձեր հայհոյանքների հետ։ Անչափահասների հետ ներկայությամբ ես առանձնացի իմ սենյակում եմ ապրում, ոչ մի վեճե վիճաբանություն չի։ Մենք բացահայտենք դեռով ինչ վիճաբանություն է ունենում։ Եվս մեկ անգամ ես ուզում եմ տեղափոխվեմ պարոն Ալեքսանդրին լսելու համար Սարիթաղ։ Աթույն, մի հատ կար, դնեի ջարդե, մեր է, աղջիկը, յանի իրեք տեղ կվակտիրա ունի, քանի կա հանիս քրոջ էր ունեմ, նա դու դիլիդան, դնեի ջարդե, մտեներս, ստոնես, որ տենայս է պանոց, զիբիլանոց, իրեք որ ամանված եկ տունեմ մանքրի, շանութ էլ միջև այդ տան մեջա, մայր կա ջեջի մնդեր կսատ, հարևան աս մարիկ ճան, բա կոր տղեն է, մեկի չի մնա, որ նա դունը ջարդի մտնիներս, ինքը ջարդե մտեներս, մի շաբար նդեր է մնացի, ես հերահոսով եկ այսես եկ գրունեք ջարդեմ, Այդ փաղի քանի շուտա, կանած փաղի քանի արիկը չի եկի։ Դա եկի լանստեն խոսան հլը գան ասես, քո վերջնակս գանի գո յանտա չոքնուտի հատ կանի քարտայությանես։ Մի հատ բոչ լենականում մնեմ են տուն չունեն, իցարի ասել իր տեղտուն ունեմ, էտա, էշեկրեն ստեղ են քշում են։ Էդ ո՞ր շրջանում է այս երկու կանանց բերել տուն։ Երկու կանանց շեղել, ես ձեզ ասեմ։ Մի տարի չկա։ Ես ուտ գիտակից եմ։ Մեկ տարվա ընթացքում։ Նոր է եղել այս ամուսնալուծությունից հետո։ Ես կարծում եմ հաղորդել շատ շնորհակալ եմ, որ դուք հասկացաք, եթե դա չլիներ, ես եթեր երբեք չէի գա։ Ես նորից եմ կրկնում, նրան ոչինչ հետաքրքիր չի, կարող է ես հիմա հուզված եմ, ոչ մի մայր չի ուզի իր երեխա մատը փուշ մտնի։
Ինան ոչինչ չի հետաքրքրում, ճիշտ է, աշխատում է, արհեստ ունի, բան ունի, բայց դուշմանից չեմ ցանկանա այսպեսի երեխա ունենա, որ ամբողջ օրը իմ երեխեքը լարված վիճակ։ Ես էսենց մայր չեմ։ Պետքին հասկացեք, ախր խնդրում եմ նման հայտարարություններ մի արեք, որովհետև ի վերջո դուք եկել եք այստեղ հարցին փորձելու լուծում գտել։ Տիգրան, ովքեր են եղել այդ կանայք, որոնք դուք ասում եք ձեր համար երեխաները սրբություն են, նույն ձեր երեխաների ոչ վերել եք այդ կանանց։ Ես անգամ երեխա կունենա։ Քուլ կտակ խոսամ։ Այո, իհարկե։ Ես ցանկացել եմ, ես գիտակից աղջիկա կարոտեմ, թակուղի եմ ներկապայիս իր հետ ապրելով մտե, եւ եթե ես խելքը գլխին հասուն աղջիկ տեսնում եմ, զարմանում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում խելքը գլխին աղջիկ ունի։ Ամեն խելքը գլխին աղջկան պիտի տուն տանեք։ Չէ, նաեւ բարոյականությունը մեծ կապ ունի։ Ինչ եք տուն տանում։ Եվ նաեւ ես ցանկանում եմ տանով կինը ճարել, իմ երեխաներին վերցնել իմ խնամքի տակ եւ գնալ հանգիստ խաղ պայմաններում ճիշտ դասիրակել երեխեքիս։ Անցյալ անգամ բավականին երկար դու քո մասին պատմեցիր, ներկայացար։ Ես մի հատ հարց տամ, շատ պրիմիտիվ։ Դու այս ընտանիքում այնքան հարցեր կան չլուծված, ձեր փոխհարաբերությունից սկսած եւ այլն։ Դեռ չավարտած։ Ուր ես մտնի։ Մյուս կնոջը բերում այդ նույն միջավայրը, որին չեմ բերել։ Ես գնացել եմ։ Մենք Դիլիջանում էլ տուն ունենք, հայրս երազումա, որ Դիլիջանի տուն գնա ապրի, եւ ես գնացել եմ Դիլիջանի տուն, եւ անգամ դուք շատ գեղեցիկ խոսում եք անցյալ անգամ եւ հիմա, հայրենասիրություն, հայոցքին, բարոյականություն եւ այլն։ Ես ինչ օրս է պատրաստել մեկ, դուք հիմա անընդհատ կխոսեք, ես զգում եմ դուք դրա կարիքը ունեք եւ պաուզաներ չունեք նույնիսկ, բայց բոլոր դեպքերում ի՞նչ եք ուզում դուք։ Գնացեք, հեռացեք, դուրս եկեք այդ տնից, թող իրենք տապակվեն իրենց բոլոր խնդիրները։ Եթե չեք օգնում։ Եկեք Ալիսա, դուք նախնական զրույցում պնդում էիք, որ Տիգրանը անընդհատ կասկածի տակ է դրել երեխաների սերման փաստը, որ դրանք այլ տղամարդկանցից են, իրենը չեն։ Ինքը միշտ էլ ասել է, միշտ էլ։ Ես ասեմ դրան։ Միշտ էլ։ Ես երրորդ երեխուս վրա եմ կասկած ունեցել։ Ինչի՞։ Որովհետև բժշկական համալսարանում նա աշխատում էր, ես օրինավոր իմ կինն էր, ես գնում եմ բժշկական համալսարան եւ իր քույրը մայրիկից առանձին սենյակում նստած էր Սիրանը, իսկ գնում եմ տղաների սենյակը, Ալիսան խմած նոր տարվա, աչքերը շեշված, աղջիկս միջնեկս փոքր էր, մի հատ տղա նստած, այս թևը դրած ուսովա ու խմած երկուսն է, որ մի տղամարդի իրան կանդուրժի նմանատի բան։ Եղել է նման միջադեպ, բարոյականություն ապե։ Ունի նոր տարի ավախտե զանգարում են իրան նոր տարի են շնորհավորում, նա ստոտվին ճմռում ջարդումա, որ ես չտեսնեմ, թե իրան ով է զանգահարել։ Ու բաց հետը երեխաներից կարիք չկա եթերում նորից շեշտել, որ նմանատիպ խուլիգան, խուլիգանի երեխաները այդպիսի բաներ են երեխաներից հետ արել։ Ես խստիվ ռեժիմ արգելել եմ երեխաներից նրանց հետ կապ պահելը, բայց ինձ իդեմս ինձ երեխաներից նորից տալել է այդ անբարոյականների տուն։ Ձեր հայրիկը խոսեց նաև երեխաների եւ ձեր նմանության մասին։ Լսեք։ Նախ քույր ախպե շունու կատվեն։ Գայուտնուանը, իա, ամենավերջի հայրենքները այն գայուտի ծերը աղջիկը, այն էլ փոքր այն խոսքերածում գնա գարձիմ։ Ես քո մերը կանե կատվեմ։ Ես քո մերը սնեք ինչ։ Ձեմ այդ աջերա մանդուի մերը մերացին։ Ես քո մերը չփսնյան։ Քյասար սենսա։ Տորան քաշելա հորը, որ կտծրա, դեն ինչ ուզի անի։ Օրենք մտա։ Դա դեներ զակրա տարակ մոռնա քաշի գայուշը։ Ինչ անի խաբրա բզիկ BBC ձերից գող ու լեզուն ունի գնա գալիս է։ Պապնեմ, քան տայ վրա մեջ է։ Ամենա վերջի քեզ ու խոսքից գազի։ Ձեր հայրիկի բարապաշարին նախանձել միայն կարելի է, անկեղծ ասած։ Ես երեխաներից եւ թարախ պապիկի խոսքերն եմ մեջ բերում։ Հիմա ես խնդրում եմ, էլի, արի մի փոքր, դու ասում ես ես։ Բայց աննորմալ է, չէ, երբ որ երեխաներին պապիկը կարող է մեկին ասել կտծած մյուսին քարա։ Իհարկե աննորմալ է, բայց Տիգրանը որ այդպես հասկացելով ծնողներին։ Այդ տանը, պարոն Մուրադյան, մեծ չկա, փոքր չկա, մայր չկա, հայր չկա, այդ կատեգորիաները իսպար լղոզված են մեկ։ Երկրորդը, ես ձեզ եմ ուզում դիմեմ սկեսուր մայրիկին, այդ հասկացողությունը, որով շատ մայրիկներ են համարյա թե թաքնվում, մայր չկա, որ իրեն որդուն վատը ուզի, դա արդեն արդիական չէ։ Մենք գիտենք պատմություններ, որ ուզում են վատը,
գուցե չգիտակցելով։ Հիմա ես ձեզ եմ դիմում։ Չէ՞ որ եթե նա ունեցել է պրոբլեմներ, չասենք, չբարձրաձայնենք ինչ-որ, դուք եք ասում դա, ինչու հետ ամուր չեք եղել, միջև վերջ, այդ պրոբլեմները լուծելու, դուք, որպես ծնող։ Ես շատ եմ լուծել, սանատորիաներ եմ ուղարկել իրան, ես ինքս աշխատում եմ բժշկական համալսարանում։ Տիկին, անարժունք է եղել։ Այդ դեպքում ինչու է դու Աստիճանի չի եղել։ Ես Աստիճանի չի եղել, ինքը շատ նորմալ լավ է։ Լավ, Տիգրանին մի կողմ եմ ուզում թողել, մի պարզ պատճառով։ Ալիսա, մեր ներկայությամբ նույնիսկ, Տիգրան Միվարքյան հանգստացեք, մեր ներկայությամբ նույնիսկ ձեր երեխաները, չեմ ասում բարձրահարկ, ես ասում եմ նորակառույց շատ տասնյակ հարկերով, եթե հայույանքներն այդպես են հաշվում, հայույանքներ են տալիս, դա եւս Տիգրանի դաստիարակությունն է, ումից երեխաները վախենում են։ Որտեղից երեխաներին այդ բառապաշարը, կարող եմ իմանալ։ Միշտ է քֆուր արգնեմ տունը, միշտ էլ։ Դուք ասում եք երեխաները վախում են, չեն շփվում հորը։ Հա, հորը չեն շփվում։ Նա արքել է, որ իմ էլ շփվեն։ Որս կելա երեխեքի փոխ չստացվում, որ ձեր երեխաները։ Սոտիկի սուրա մեջը նկարը պարադին երեխայից տղայից հետս տարել եմ, աղջիկաս հետս տարել եմ։ Մեկ բան եմ ունեցել։ Ոբրայթ քինը դասիրակեց, սրսկեց երեխեքիս։ Նայեք հարևաններն ինչ էին ասում մեզ։ Ես տղան յուրահատուկ տղա եմ։ Ատենց հարևան չկա, որ մի հարցով իրան դիմի ու ինքը անտարբեր մնա։ Հարցը եկավ, դրանից հետո արդեն կռիվները սկսվեց։ Ինքը հարցի կողմիցը, ես տղային քարալած են անում, դրա համար կռիվները սկսվում են։ Լավ հայրա, առավոտ հելնում, դպրոցը տանում, դպրոցից գնում, բերում է, օրվա ընթացքում օգնում է ամեն ինչով։ Եվ ինքը ավելի շատ է երեխեքի նայում, քան մաման։ Եթե գործելնում է, աշխատում է, դա էլ ցուց ունի, բայց որտեղ գործելնում է, աշխատող ապայա ինքը, ու ինքը ավելի շատ է երեխեքի նայում, կեսուրն ու հարցը չեն թողնում, որ ինքը երեխեքի հետ շփվի։ Կեսանում անմա տան բոլոր գործերը կեսան անում, հարց ու քիսը ոչ մի բան, իրա գործից խաբար չեն, աշխատում են, ինչ են անում։ Տան գործերը կեսան ու այս մարդն են անում։ Կեսարը կեսույց հարցից լավ գործ անում։ Ոնց է ստացվում, որ ձեր կոնկրետ այս մի հարևանի աչքից ոչինչ չի վրիպում։ Աչքյան, գիտեք ինչ, ոչ մեկը չի տեսնում իմ ընտանյական անդորը, չեն տեսնում։ Չէ, դուք ասում եք անդոր, երեխաներին Տիգրանը տանում է դպրոց։ Ուզում եմ հասկանալ։ Երկու խաբի փալ արդյոք։ Ես չեմ ասում ինքը այդքան վատ է։ Իրենց գիշալով ինձ են հոգեկան Իվանը։ Սուս մնա, դու մեղավոր ես։ Տիգրանում այն թե ինչպես եւ որքան եք դուք խոսում, արդեն շատ կարևոր խնդիր է եւ դեռ իսկապես հետագա փորձակրությունը պետք է ցույց տա, ով է ձեզանից ընդհանրապես իրավասու եւ իրավունք ունի գտնվելու երեխաների նկատմամբ ում հոգեվիճակը հայ հոյանքի տեսքով արդեն։ Ես կարող եմ բացարձակ այլասելացի ճակատ։ Գիտեք, յուրաքանչյուրը երբ պետք է կարողանեք մի բան ասել երեխապես։ Երբ որ այսօր ձեր երեխաները նորմալ սովորական երեխայի նման լինեն, եւ այս փորձակնության ոլորտով վերջապես եւս մեկ անգամ հարց։ Երբ դուք յուրաքանչյուրը փորձում եք կամ արդարանալ, կամ հարցակվել, միթե սարի թաղ այնքան հեռու է գտնվում, որ երեք անչափահասի առօրյայով, երբ հարևաններն են տեղյակ, պատկան մարմինը տեղեկություն չունի, անհասկանալի հոր, չար մոր եւ անընդհատ արդարացող տատի եւ զազրախոսող ինչ որ պապիկի մոտ։ Միայն այդ պապիկին տեսնելով հասկանալի է, որ նրա մոտ երեխաները թողնել չի կարելի։ Եթե չեք մոռացել նախորդ թողարկման ժամանակ սերական բնույթի այն սարսափելի մանրամասները, որոնց մասին Տիգրանը բարձրաձայնեց, մենք դրանց հետքերով գնացինք։ Ձեզ Մարգարիտա Աբրահամյան անուն ազգանունն ինչ որ մի բան ասում է Տիգրան։ Մարգարիտա թե Ռիտա։ Կարող եք ասել Ռիտա, որովհետև նրան այդպես են ճանաչում։ Այո, ասում եմ։ Մենք դեռ այդ հեռախոսազրույց ունեցանք, չնայած նրան, որ Տիկին Մարգարիտա Աբրահամյանը նույն Ռիտան խոստացել էր այստեղ ներկա գտնվել այս երեկոյի ընթացքում։ Հիմա լսեք ինչ են նա պատմել մեզ։
Տիգրանը ունի հոգեկան շեղումներ։ Ինքը մենակ սիրում է սեռականով զբաղվի։ Անկամ ես գիտեմ, որ ինքը իր տղային նստացնում է հետը, այլանդակ կինոներ են դնում ու տղային ստիպում է, որ նույն ձևի ոնց ու ընդեղ են անում, ինքը անի։ Մի անգամ իր փոքր աղջկան դանակով ուզեցել է խփի, իմ աղջիկն է Գայան են, որ ինքը ասում է իր աղջիկին տղային բռնա բարել է, այս արեն արե, դες բան չկա։ Եթե իմ աղջիկը Գայան են, իմ աղջիկը իր համար սուրբ կլիներ։ Անգամ եկի ասել այն տան մեջ, իմ ամուսնուն ասել է, այդ խուլիգանի մաման է, սագի իմ հետ, իմ անչափած 13 տարեկան աղջիկ երեխա, իսկ մի օր կանչեց իր ասում է, ես մաքուր մարդ եմ, ինչ պատմել եմ անկեղծ, ես ծանող եմ վերջապես։ Հասավորի աղջիկը իմ հետ ֆրֆրա, թող գա իմ հետ, ասում եմ քնիկին շի բավարարում, թող քո աղջիկը իմ հետ բան գա, իմ հետ շփվի։ Ինքը անգամ նույնը ասել էր իմ 7 տարեկան աղջկան, ասել է Էլիզա ջան, գիտես դու իմ տղայի հետ քնել ես, իր սեռական օրգանը ոնց որ ինքա ներկայացնում ու դրել ես քո բերանը, բայց տես բան չկա։ Մի քանի անգամ իմ աղջկան խոսացել է, փորձել է իր արևին իմ երեխուն խափի, համոզի, որի երեխան իր հետ քնի։ Բաթոգա առեր ես, խիչի դալի, ես համարում եմ սա։ Ես ուղակի ներեցություն ապշած եմ այս կնոջ հանգիստ պատմելու վրա մի պատմություն, որը կարծես հեքիաթ էր, որը դպրոցում հանձնարարել էին եւ նա պարտավորված էր, բոլորը ստուգման կարիք ունեն այս հաղորդման մասին, որքան հանգստությամբ են ներկայացնում 7 տարեկան երեխայի հետ նույնիսկ առաջարկը պարզապես սեռական հարաբերություն ունենալու։ Նախքին թե ներկա երեխաների հայրը դեմ է, որ երեխաները շփվեն այդ ընտանիքի հետ, դուք ինչու եք անընդմեջ շփվում, պատասխանեք կոնկրետ։ Ես միշտ գնացել եմ հարևաններիդ ու սայտուն է գնացել եմ, սաղոր ծեց մեր իմ երեխեքին, ես փախած եմ մանեկել։ Դու փախած ես, իմ երեխեքին տանել եմ, իմ երեխեքին տանել եմ, Ալիսա, քեզ կարելի է ճնշել, որ դու տանից փախչես, որովհետև դա ամեն ինչը վախացեմ էր, ամեն օրը վախացեմ։ Դու այսպիսի պաշտպան ունես, ինչպես կա, ես ինքը տունը չի եղել, ինքը տունը չի եղել, ինքը դեռ մեր դուք ներկա ինչեր ա կատար, մի ընտանիքը մի այդպես ասել, լսում ենք արդեն Տիգրան ջան, ես երեխեքին ամենտեղ տարեները այնքան լավ բաներ ասեցի, մի րոպե Ամոթա, շատ ես խոսել Տիգրան, դու լռի։ Ես եմ պահում, ես եմ տանջում, ես եմ անում, հասկանում եք, ահա որա, ես աշխատանքի բարիմ, սուրբ բատեղ եմ աշխատում, բժշկական համալսարանում, 24 տարի, մի հատ վարքաբեկուցի, մի հատ բան չեմ տեսել, բայց պատկերացնում եք հեռախոսը, եթե Ալիսան տանն ա լինում, հեռախոսը մի կետ են մեզ մամ տղու թավակի, կրիվ ա անում, դուք դրանց խժոցի իմ երեխեքի հոգեկան վիճակը, ինքը ասում եմ վատ տղա չի, բայց ահա որ կռվարար է, նրան նորից եմ կրկնում, ինձ ասում է Ալիսային դուրս հանի, ես նոր կին կբերեմ, երեխեքին մայր կլինի, երկու մեծերը ոչինչ, իմ 4 տարեկան Հասմիկս փարկած այսօր մանկապարտեզ տեղավորվեց, ուր գցեմ ես այդ երեխան, որ մոր փեշից մանա գալ, հետո Ալիսան այդքան է վատ աղջիկ չի, ինքը փչացրեց իմ Ալիսային, դատարան տվեց, ինքը ամեն բան տեղյակա եղի, ինքը իր հոժարկանքով դատարան տվեց, ամուսնալուծվեց, ու ինձ դուք դուքի ու մասին եք խոսում, Տիգրանի, ձեր ի՞նչն է, իմ տղան, բայց նրանց երեխեք եք ասում, իրա իր երեխեքի երեխայի ասում, իրան երեխա չեք ասում, իմ տղան, ասում եմ չխոսա երեխեքս, 40 տարեկան է, լավ, ներսին հաշվում, մեծը դուք եք, հոտուկը դուք եք, դուք պետք է անեք, ես մեծ եմ, նա ոգի Մամիկո, դուք եք արմատը, դուք եք սնողը, դուք եք պահուը, դուք եք Մամիկո, ես լուսում չունեմ, վաղուց որդի չի, եթե ինչ որ մեկը իրեն գտնում է, որ հարսը ավելի աղջիկ է եւ թորների համար մտածում է, որ գոնե մայր լինի երեխաների գլխին, նրան չի կարելի հավատալից առաջ, իմացել ես, որ նախնին էր ունեցել, չի ասել կիսուրը, չէ, մենք ամեն ինչ ասել ենք Տիգրան, հնարավոր է, երբ որ դուք ապրիլյան մարտերին մասնակցել եք, հնարավոր է, որ ձեզ մոտ առողջական խնդիրներ են առաջացել եւ սրվել։ Դուք դա պետք է ընդունեք, Տիգրան ջան, որովհետեւ դուք իրիկը, դուք այնքան լավ բաներ ունեք։ Ուրիշ ջան, իմոտ ոչ մի խնդիր չկա։ Հատկանիշներ ունեք։ Ես նաեւ բանաստեղծ եմ կլինի, մի բանաստեղծ։ Անվերահսկելի է դարձել, անվերահսկելի։ Անվերահսկելի։
Ես գիտեմ երեխաներից որ բանը Ինքներդ հոգ տանեք ձեր առողջության մասին, Տիգրան ջան։ Ինքը ձեր առողջության մասին ինքներդ հոգ տարեք։ Ոչ մի, դու միայն դու ասել եք երեխաներից գցեմ որ բանոց ճարադիա դու եք ասում եք լալա հառաչ տեքստերի ենք մեկական տեսնում եք նայեք ձեր հարցը ով արդեն ունի նյարդային համակարգի այդ խնդիր եւ ձեր խորթին ով առնվազն լեզվի հետ խնդիրներ ունի որտեղ չի կարողանում կանգնել եւ նրան միևնույնն է այստեղ ովիչ է խոսում դուք ոչ մի գործողություն չեք ձեռնարկել այդ թվում եթե դուք պնդում եք ձեր երեխաների թորների եւ այլնի համար վտանգ ներկայացնող մեկին մեկուսացնելու հասարակությունից յուրաքանչյուր գործողություն պարտավոր էի կատարել ձեր համեստ լրությունը եւ ձեր այստեղ տխուր տեքստերը մեզ ոչինչ չեն հաղորդում եւ վերջապես ենթադրենք բոլորն են անվերջնակ են Վերջապես չեմ հասկանում, էլեմենտար համատիրություն չկա այդտեղ։ Տիգրան, դու քո տղայի հետ բաց ֆիլմեր նայելով ես հայրենասեր կրթում։ Շատկաները խափում են, այնպես բաներ չի եղել։ Մտերմություն հաստատում։ Դու երեխեք եք այդպես բաներ ես ասել։ Այդպես բան չի եղել։ Դու դե ես եղեն, չես մարկաբեկ այդ քո երեխեքին։ Դու նորմալ ես, որ դու կապաններից ես խոսում, բայց այնքան էլ ես։ Ոչ չես ասել քո երեխեքին սրականը բացատրի ամեն ինչը։ Ինչ աղջիկ վերմ էր կանգնում ասում էր այդ բանը։ Ես իմ երեխեքի մենակ նկարազել եմ, որ իրանց բռնություն չթողեն իրանց վեր տանել։ Ու խստի ռեժիմ արգելել եմ այդ անբարոյականների հետ ընկերություն անելը, որ դրանից հետո այդ անումա երեխեքիս հետ անբարոյականի տուն, աղջիկս ասում է պապա անկերս եմ ասում, մենք այնտեղ չենք եղել։ Տիկին Գայան է, Մարգարիտայի, Ռիտայի այդ բարձրաձայնած ինֆորմացիան համապատասխան։ Ձեր թորան, մեծ թորան, տղայի ներկայությամբ, նա պորնոֆիլմ է դիտել է։ Ոչ, ես չեմ նկատել այդ բան։ Իսկ փոքրուց հակվածություն ունեցել է սեռական որևէ շեղումների, որ դուք նկատել եք։ Ոչ, ամուսնանալուց հետո։ Ալիսա, ձեր հետ սեռական հարաբերություններում եղել է ամեն ինչ նորմալ։ Նորմալ է եղել։ Երբ շեղվեց այս մարդը։ Ամենին է լինում, որ զուտ երեխեք ունենա։ Ինչպես։ Մյատ կին կա, որ ուզում է երեխա ունենա, բայց չի ուզում ամուսնանա։ Բայց ամենակարևորը ձեզանից երեխա է ուզում ունենա։ Առողջ երեխա է ուզում։ Ալիսա, կնկարագրես Տիգրանի մոտ, հիմա ինչ որ մենք տեսնում ենք, երբ է սկսվել։ Ես միշտ ամուսնացել եմ, ինձ չեն ասել, որ ինքը հիվանդ է եղել։ Բայց ասում ես նորմալ էր։ Այս նորմալ էր։ Ես ոչ մի բան չեմ ասել, ես ոչ մի բան չեմ ասել։ Իմ հերն ու մերը ասել են, որ ես գրել կարդալ չեմ, իմացել իջև 4 դասան եմ գնացել։ Ալիսա ջան, խնդիրներ են եղել մտավոր։ Հա, գլխիս վրա ընկել եմ։ Բանի հիշողությունս կորել է, գլխիս վրա ընկել եմ։ Այսինքն դերձանել է տան պայմաններում մեծացել։ Աշխատում ենք բժշկական համար։ Ուղղակի հետա ի՞նչ եք աշխատում բժշկական համար։ Հավաքարար։ Հավաքար։ Ինքն էլ է աշխատել ընդ։ Ինքը ի՞նչ աշխատել։ Ինքը չի աշխատել։ Այգեպանը աշխատել։ Գիտեք, եմ հարցնում, ո՞ եք մի 8-10 անգամ դուք կրկնեցիք, մենք աշխատում ենք բժշկական համասարանում։ Բարձվումա ձեր հարցը կրկնել կարդալ չգիտի։ Ի Տիգրան, եթե դու իրականում որևէ խնդիր չունես, ինձանից քեզ խորհուրդ, հերիքա պաշտպանվես։ Ով ինչից խոսում է, դու ասում ես, ես հիվանդ չեմ։ Դե որը հիվանդ չէ, Աքիլեսյան վարշապարը։ Ուրեմն ես քեզ մի բան ասեմ, ընկեր, զուտ բարի խորհուրդ։ Ստեղ մենք հավաքվել ենք, ինչ որ խնդրի լուծում տանք։ Ստեղ քո մեծարման երեկոն չի։ Ես մենակ, տեսնում ես, ես չեմ խոսում, ես լուր լսում եմ բոլորի խոսացածներ, բայց ես մենակ լսում եմ, ոնց ես դու քեզ գովում։ Նկարագրիչ ով է դուրս գալու։ Ես անգամ ոստիկանություն եմ դիմել պաշտպանվելու համար, քաղաքային կոմիտեի եմ հայտնել։ Եթե ես տանից դուրս գամ, ուրեմն մերեքը պետք է մենակ չունեմ։ Դա հետաքրքիր չի, Ալիսայի ինֆորմացիան, այս ամեն ինչը երբ է սկսվել։ Մենք շեղումներից ենք խոսում, բայց ծայրը չգիտենք։ Մարիամ ջան, դուք վստահեք, որ Ալիսան ձեզ այդ ինֆորմացիան կարողանալու է։ Որովհետև սեռական շեղումը եւ մտավոր է ստացեք այդ ինֆորմացիան վերջապես։ Ալիսա ջան, ամուսնացաք, չգիտեիք։ Չէ, չգիտեմ։ Ոնց սկսվեց եւ ինչ եղավ։ Ինքը ամուսնացան քարտ շորական, ինքը ծրվեց, բերամերանը ծրվեց, տան հիվանդանոց հոգե բուժարան։ Իան, ինձ ոչ մի բան չէին ասել, պապա զանգեց, ասեց Ալիսա ջան, բա կարմիր քան զորը բաման, խափել եմ, ասել եմ կույակս հանած բան, խափել եմ, որ բան չէ, ասեց Իսկ հետո Տիգրանի մասին ինֆորմացիա տվեք։ Ինքները ուսենց մեզ ասեցին, որ նորմալ է, ամեն ինչ նորմալ կլինի, մի մտածի։ Իսկ ագրեսիան, պորտկումներ, այս թեմաները երբ են սկսվել, ի՞նչ հողի վրա, կհիշես։
Չէ, չեմ հիշում։ Չես հիշում։ Երեխայի առաջին ծնունդը նպաստեց, որ սրվի վիճակը, թե ավելի հանգստացավ։ Չէ, էլի նույնն էր։ Նույնն է։ Այսինքն ոչ մի դեպքում դու Տիգրանին հանգիստ, հանդարտ չես հիշում։ Լավ, թեմաները որոնք էին, պատճառները որոնք էին, որոնք կարող էին վեճի պատճառ դառնալ։ Անթաց է, հինը նոր խառնում էր իրար։ Հինը նոր ինչը։ Հինը նոր ես ոգալ եկել եմ հարսի, ասմա դու հարսի շորով ես եկել, ուժիտ չես բերել, բան չես բերել, դարդակ ոնք են ասում։ Հիմա էլ ասմա, որ տնով կին ա ուզում, էդ էլ եկեք համադրենք, որ… Միայն դա էր խնդիրը, որ դուք առանց ունեցվածք եք եկել։ Հա, ես իմ պապաս մամաշային աշխատում, հիվանդ էին ներկուսն էլ։ Լավ, Տիգրան, ձեզ համար խնդիրները որտեղից սկսվեցին Ալիսայի հետ։ Ասեմ կարևորագույնը պատասխանները։ Իմ հարսանիքի օրը, հենց հարսանիքիս օրը, իմ մեծ մորաքույրը 3 տաբլետկա գալիպիլիդոր ինձ տվեց, դիտավորյալ, ու ես հասա իրանց տուն, չհասած ծռվեցի, սա երակներս ծռվեց, ինձ ուզում էր սպաներ։ Ու ես մայրս է ինձ կսեց հոգեբուժարանը։ Տիգրան, գուցե դա եղել է, բայց դա իմ հարցի պատասխանը չէր։ Խնդիրները Ալիսայի հետ, Մարիամը հետաքրքրվեց, երբ են սկսվել, ես շարունակում եմ դա անել։ Հատկապես, եթե դրանք չխանգարեցին, ձեզ 3 երեխա ունենալ, հավանաբար խնդիրներն այդ պահին դադարում էին։ Ասեմ ձեզ, մենք շատ իարեց սիրալի ենք, չտեսնված, ես չեմ ցանկացել, որ իմ կինը աշխատի, ես անգամ շինարարության վրա բանվորեմ աշխատել, ախրանիկ եմ աշխատել, բայց իմ մայրը առանց իմ գիտակցության տարավ աշխատել։ Պատասխանել, որտեղ ես, իմ, ինքս, իմ, ոչ մի նման արտահայտություն չկա, որտեղից, ինչից կսվեց կոնֆլիկտը ձեր նախկին կնոջ հետ։ Խնդրում եմ, կարող եք այդ հարցը։ Մշտական համարսանում, երբ որ տեսա ուրիշը ձեռը գցած ուսով։ Մինչև վերջ, սա Սարգսյանների ընտանիքից յուրաքանչյուրի առաջաբանն է, ով եւ ինչպես է նրանցից պատկերացնում վերջը, փորձենք հասկանալ մի քանի րոպեից վերադառնալով խաղալ։ Ուզում եք տեսնեք ու լսեք ավելին, միացեք կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում, սեղմելով այ այստեղ։ Մարտի 26, ԱՄՆ, Հոլիվուդի թագլյան հանդիսությունների սրահ։ Family Rescue Fund-ը ներկայացնում է թվով 2-րդ Black and White բարեգործական երեկոն։ Դուք կարող եք փոխել մեկ մարդու ճակատագիր ձեր մասնակցությունը բերելով այս միջոցառմանը, կատարելով նվիրատվություն և անձամբ ներկա գտնվելով բարեգործական ձեռնարկին։ Տեղերն ամրագրելու համար զանգահարեք 818-590-4050, 818-399-6060 կամ այցելեք www.frf.am։ Կհանդիպենք մարտի 26-ին Հոլիվուդի թագլյան հանդիսությունների սրահում, երեկոյան ժամը 6-ին։ Family Rescue Fund, միասին մենք կարող ենք ավելի։ Սարգսյանների ընտանիքի և ոչ մի չափահաս անդամի չի անհանգստացնում այնտեղ իրենց կողքին ապրող 3 երեխաներից և ոչ մեկը։ Նրանք հայոյում են, վիրավորում միմյանց երեխաների ներկայությամբ։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ Հունվարի 26-ին կիսաբաց լուսամուտներ հաղորդման մասնակիցը Տիգրան Սարգսյանն էր, ու մի շարք մեղադրանքներն ուղված էին մորը ու նախկին կնոջը։ Անբարո ապրող կնոջ երեխաները սեռական օրգանը դրել է իր բերանը և իր ներքին օրգանը նրա բերանը և աղջիկա հետ 2 քուրերով իմ աղջկա հետ են մեր կացե և իար վրա պարկե։ Մորը Գայանե Գրիգորյանին շարունակում է մեղադրել իրեն տանից դուրս հանելու, կնոջը և երեխաներին իրենից թաքցնելու և տանը ամեն օր վեճեր սարքելու մեջ։ Մայրս ամեն տեսակի ստոր արարքներ պարաստում էր անելին նկատմամբ։ Հաղորդման հեռարձակումից անց տանը տիրող մթնոլորտը շարունակում է պայթյունավտանգ մնալ։ Այս վեճերի մշտական դիտողները Տիգրանի ու Ալիսայի 3 անչափահաս երեխաներն են, որոնց համար մեծերի հայոյախառն բառապաշարը դարձել է ոչ միայն սովորական, այլև կիրառելի։ Ամենավեճի հայոյանքները են գաղտնի ռաքտիկա, այնպես փոքրային խոսքերածում գնա գարդի։ Հարս ու սկեսուր, այսօր բռնել են Տիգրանի նույն ճանապարը գալով երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար, ցույց տալու համար Տիգրանի իրական դեմքը և բացահայտելու Սարիթաղի 5-րդ շարքի 9-րդ տան նիստուկացի իրական պատճառները։ Մինչև վերջ հակառակ կողմից այսօր ի պատասխան Տիգրանի հայտարարությունների նրա նախկին կինը և մայրն են մեր տաղավարում, մենք վերադառնում ենք։ Հարգելի փորձագետներ, ես խնդրում եմ,
կոնստրուկտիվ եւ հստակ առաջարկներ ներկայացրեք։ Ինչ պետք է անել այս ընտանիքում մեծացող 3 երեխաների համար։ Նախ եւ առաջ ես մեր շատ ներողություն, մեր դիրքից, այսինքն հոգեբանության դաշտում կարող եմ առաջարկել առաջինը հետազոտել երեխաների թե բարոյահոգեբանական մտնոլորտը, որպիսի ոչ թե ձեր ասացի վրա հենվենք, այլ երեխաների աշխարհ հայացքը տեսնենք, եւ հուզահոգեբանական վիճակը, եւ միայն դրա հիման վրա տալ մասնագիտական կարծիք, թե երեխայի մոտ որ օղակն է դեռևս փրկվել առողջ մնացել, երեխայի հոր եւ մոր հարաբերությունները կարգավորելու եւ շարունակելու համար, որովհետեւ Տիգրան, եթե պարոն Մուրադյանը մտահոգված ասում է, ի՞նչ անենք ձեր երեխաների համար, դու մենակ ասում ես, ես պահեմ, բայց այդ տարիքի երեխաներ նաեւ մայր է պետք։ Չես մերժի, չէ՞։ Ոչ, բայց դաստիարակչությունը ես կանեմ։ Բայց ինքը ի՞նչ անի, լավ, մի րոպե, դու դաստիարակեցիր, բայց ինքը ի՞նչ անի։ Ես էլ պահեմ։ Դու էլ պահեցիր, բայց ինքը ի՞նչ անի։ Էլի պահի։ Քո կողքը, բայց ինձնից գաղտնի չվերցնեն երեխաներին տանեն ուրիշտեղ։ Համաձայնվես երկուսիդ ներգրավել որևէ բուժման աշխատանքի մեջ, երկուսիդ։ Ես բուժման կարիք չունեմ։ Երկուսիդ կրկնում եմ։ Կարիք չունեմ։ Ես գտնում եմ, որ դու ունես։ Իմ անձը ես եմ, ես ինձ լավ ռիալ ճանաչում եմ։ Օրինակ, Ալիսայի մոտ էլ կան խնդիրներ, քեզ մոտ էլ կան խնդիրներ։ Այդ քո մերժելը արդեն խոսում է, որ դա խնդիր է։ Խելացի չես վարվում, որ մերժում։ Իմ անձի տերը ես եմ, ես իմ անձը լավ։ Իսկ դիտակից ես։ Արդեն դու չես։ Բայց իրեք երեխեքի համար ասում Մարիամ Մերաբյանը։ Դու անընդհատ ասում ես դիտակից աղջի լինի կողքս եւ քո կողքը աղջիկ կա, որը որ հենց հիմա քեզ պարգևել է 3 երեխաներ, որոնց համար կյանքդ կտաս։ Ճիշտ է։ Այո։ Դե լսի Տիկին Մերաբյան ինչ է ասում։ Իսկ հիմա քեզ մոտ արտանանում ես զգացում, որ շնորհակալ եմ այս կնոջը, ինքը արժանի է մեծ արման, որ իմ սիրելի 3 երեխաներին պարգևել է ինձ։ Այո, ինչքան չլինի երեխաներից մայրը։ Վերջին անգամ երբ ես մեծ արել այս կնոջը։ Ես միշտ մինչև կյանքից վերջն է իրան տիրություն կանեմ, որտեվ նա իմ երեխաների մայրն է։ Ոնց վարկա բեկելով, տենց չեն մեծարում։ Ես չեմ վարկա բեկ, ես ճիշտն եմ ասել։ Տիգրան, դուք Մարիամ Մերաբյանի առաջարկը գուցե եւ չընդունեցիք մի պարզ պատճառով, որովհետեւ բուժում հասկանում եք այն ամենը, ինչ տեղի է ունեցել մինչեւ այս հոգեբուժարանում ձեզ հետ։ Ուր դուք պնդում եք, որ ձեզ բռնի ուժով մայրը, ընտանիքի մյուս անդամներն են տեղը։ Ող ոսկրներս են ջարդ է։ Տիգրան, ես չեմ խնդրում մանրամասնել ինչ է տեղի ունեցել այնտեղ։ Ես ձեզ ասում եմ, որ եթե դուք ցանկություն ունեք հանուն ձեր երեխաների ինչ որ մի բանի հասնելու այս կնոջ հետ, որին դուք ասում եք հարգում եք, դուք կարող եք սկսել զրուցել մասնագետի հետ երկուսով։ Դրանք զրույցներ են, դրանք զրույցի նման են։ Եվ որևէ կերպ այն ամենը չեն հիշեցնում, ինչ ձեզ է տեղի ունեցել հոգեբուժարանում։ Կարող ենք զրուցել, բայց ես ոչ մի բուժման կարիք չունեմ։ Ախար ամեն ինչը ընենց զզվելու նող կալի է, մարդ չի ուզում որևէ բան մեկնաբանի, մայր երեխա, տղա, մայր, հարս, կիսուր, արունը ջուր չի դառնում, փորձեք թարգեք այդ ամեն ինչը, ու էլի եմ կրկնում, անընդհատ ասում եմ, այդ երեխանները, որոնք լույս աշխարհ են եկել, ոչ քո անձնական սեփականությունն են, ոչ էլ քո նախկին կնոջ, ոչ էլ ձեր երեխաներին սարքել եք դրոշակ, ես իմ երեխաներին պահեմ, մի հատ հարց, այդ երեխաներին ո՞նց պահեք, երեխաներին կոնֆետ առնելով պահել չի, երեխաները պետք է դաստիարակություն ստանան նորմալ, ընդամենը եթերում նայում ենք երեխաների մոտ արտահայտվող այդ խոսակցություններ, եթե մի երեխի մոտ անընդհատ քֆուրից բացի ձեր ասած, այլ բան չի հնչում, այդ երեխեն չի կարա մենակ շոկոլատից խոսա, երեխին շոկոլադ առնելով չեն պահում, երեխին գլուխը շոյելով, երեխեն շունչի, որ գլուխը շոյես կամ ձիչի, մազը սանդրես, ասես ես սիրեցի, երեխին պետի դաստիարակություն ստանա, երեխին ներքին ներաշխարը պետի հանգիստ լինի, որը ձեր պարագայում չկա։ Ես Տիգրան ջան, այսօր ձեր տունը դարձ, լրիվ ճիշտ է Տիգրան, այսօր ձեր տունը, ինչպես ձեր հայրը նշեց, դարձրել եք Սոդոմ Գոմոր, երեխաների դաստիարակությունը այնպես չի, որ այսօր կաշմար սարքեմ, վաղվանից կսկսեմ դաստիարակությունը, դուք նման ծրագիր եք ձեր մեջ ոնց որ թե որթե գրել, բայց այդպես չի լինում, հասկացեք, ի վերջո հասկացեք, ամեն մարդ ինքն է իր բժիշկը,
Փորձեք ինքներդ ձեզ օգնել եւ լսեք ձեզ ինչ խորհուրդ է տալիս հոգեբանը։ Այստեղ որևէ մեկը ձեզ չի պարտադրում, դուք ինքներդ ընդունեք դա, որ դուք ունեք խնդիր։ Եղել է դա պատանեկության ժամանակ, եղել է դա մարտի դաշտում, դա չէ կարևորը, կարևորն այն է, որ դուք կարողանաք ուժ գտնել ձեր մեջ եւ փրկել ձեր ընտանիքը, բոլոր ամեն ինչ սկսվում է ձեզնից։ Տիգրան, տես պարոն Խուրշուդյանը ինչ լավ հաշտության եզր է առաջարկում ձեր ընտանիքին։ Հիմա, քանի դեռ չենք հետազոտել, իսկ հետազոտելիս ստուգելու ենք մանկապղծությունը, մեծարման մոլուցքը եւ բազմակետերով շարքը, ապրես։ Հիմա կարող ես տեղափոխվել կնոջդ եւ մամայիդ մոտ նստել։ Չէ, այստեղ ինձ մենա լավ։ Տիգրան, եթե դու դա չանես, ուրեմն դու ապացուցում ես, որ դու գիտակից մարդ ես, որովհետեւ հանուն քո երեխաների, դու պարտավոր ես լինես ծնողիդ կողքին, ծնողդ քո կողքին։ Հաշտվել չի նշանակում։ Հակառակը նաեւ կնոջդ։ Մամիկոն ջան, ես մի լավ եմ խնդրում եմ ասել։ Լսիր, ոչ չէ, որովհետև դու բոլորին չես թողնում խոսեն։ Բայց ես հիմա լռում եմ։ Ես մաքես, ուղակի քո ընտանիքի համար, քո ընտանիքի։ Ես հիմա ոչ կողքին համար, դու պարտավոր ես քո ընտանիքի կողքին լինել։ Չմոտենաս։ Գիտո՞ւմ։ Ասա չմոտենաս։ Այդ առաջ։ Հիմա տեսեք, երեխաներից սկսած ձեզնով ավարտված պետք է լինեք հոգեբանի մոտ։ Ես մեկը։ Բոլորը ընտանիքի բոլոր անդամները, եթե ուզում եք պահպանել ձեր երեխաներին, եթե ոչ, երեխաներին պետք է այս ընտանիքից հանել։ Ես անկեղծ ես փողոցը լռում եմ, որովհետև չէի կարծում, որ այսքան սարսափելի է իրավիճակը հոգեբանական առումը։ Եթե դու մեկ Լավ, հասկացաք, դուք մեր բոլորիս կարիքն ունեք, դուք եթե եք ասում։ Իսկ դուք գիտեք, որ ամենակարևորը որն է, որ այդ երկու երիտասարդները ձեր կարիքն ունեն։ Տեսեք, մամիկոնը առաջարկ արեց, ձեր որդին հելավ, մեջտեղ է։ Մայրը սրբությունը։ Սպասի։ Արի Տիգրան, ես դուք շատ եմ ծրը, բայց շատ ես համար։ Նամակներ ածոշ են մեր թե չէ քիզ կտա։ Տիգրան, գնա։ Խառնակի քանիկա ցեղից լարեցին իմ ցեղիդը, հիմա եմ Բեյրուտա, այս լարում։ Երեխեքիս էս ինչ կտրե։ Պարադիլի մեր երեխեքիս էս բանը մեկը։ Բայց տաղոս։ Տիգրան, չի տալի տղես։ Տիգրան, նստի։ Ես բակուր մարդ եմ։ Այ հետա ձեր հարցի լուծումը, ոչ թե իրար մորթելը։ Ես չգիտեմ թե Մարիամի նրա ամուսնու աշխատանքը ուր կտանի, բայց մեծ հույս ունեմ, անկեղծ ասած, որ դուք կգնաք դեպի այն ճանապարհը, որտեղ ձեր երեխաների համար գոնե լավը լինելու։ Սակիս Աբաց լուսամուտներն էր, մեր թեման ավարտված չէ, բայց հաղորդումն ավարտված է միանշանակ։ Այսօր այսքանը, կհանդիպենք շուտով, ցտեսություն։ Ինչ էստեղ կատարվում, ես չեմ հասկանում։ Ուղեղ ունեք դուք։ Ուրեն նայեմ պատկան մարմինները, խայտարակություն, խայտարակություն։ Ուզում եք իմանալ ավելին, միացեք Կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին, սեղմելով այ այստեղ։